Ընդլայնված խորհրդակցությանը պետնախարարը ներկայացրել է նորանշանակ նախարարներին, արտաքին գործերի նախարար Սերգեյ Ղազարյանին, արդարադատության նախարար Սրբուհի Արզումանյանին, սոցիալական զարգացման և միգրացիայի նախարար Արմեն Մագասարյանին և վերանշանակված քաղաքաշինության նախարար Արամ Սարգսյանին։ Չեմ ուզում ոչ մեկին շնորհավորեմ պաշտոնի, որտեղ դա շնորհակալություն եմ ուզում ասել, որ դուք համաձայնվել եք դառնալ այս իրավիճակում նախարարներ։ Եվ վերցնենք ստանդեք ձեր վրա այդ պարտականությունները, որտեղ իսկապես շատ դուրս պարտականություն եք վերցնել ձեր վրա։ Գիտեք, լավ խոսքեր կային, որ ժամանակին ծանր վիճակում Վիկտոր Ֆրանկլ ասել է դա, որ առաջինը ջարդում էին այն մարդիկ, որոնք թվում էր, որ սա շուտ է վերջանալու, հետո ջարդում էին այն մարդիկ, որոնք թվում էին, դա կյանքում չի վերջանալու այս իրավիճակը, և մենակ մնում էին այն մարդիկ, որ ամեն օր իրանց գործանում են, այդ միակ տարբերակ, որ այս իրավիճակում մենք կարանք իսկապես մեր կամքը չջարդվի, դա ամեն օրվա գործով։ Իսկ իրավիճակն ավելի է բարդացել։ Լաչինի միջանցքի փակման հետ Ադրբեջանը թույլ չի տալիս վերանորոգել Հայաստանից Արցախ եկող միակ էլեկտրագիծը։ Պետնախարարը կարևորել է ներքին ռեսուրսների խնայողաբար օգտագործումը։ Իրավիճակը իհարկե բարդ է, և ես ուզեմ շնորհակալություն խոսք ասեմ և մեր հասարակությանը, որը իսկապես այս իրավիճակում դիմանում է, որտեղ և ձմեր է, և արդեն ձյուն է եկել, և ցուրտ է, և մենք ունենք խնդիրներ և սննդի հետ կապված, և դեղերի հետ կապված, և էլեկտրաէներգիայի հետ կապված հարցում։ Հարևան երկիրը ոչ թե մենակ չի թողում մեզ ոչ մի ձևով մենք ստանանք նորմալ սնունդ և մատակարարում, մենք ունենք հիմա իրավիճակ, որ 2-րդ օրնա չեն թողում մեզ, մենք նրան տեսնենք ինչն է եղել օթարը էլեկտրաէներգիայի ցանցում, և վերականգնենք էլեկտրաէներգիայի մատակարարումը Հայաստանից։ Իրավիճակը բարդ է նաև մասնավոր հատվածում։ Շրջափակման հետևանքով տնտեսությունը դժվար վիճակում է հայտնվել։ Որոշ ձեռնարկություններ փակվում են պետնախարարի գնահատմամբ, Ադրբեջանի քաղաքականությունը հստակ է ճնշումների միջոցով հասնել Արցախի հայաթափմանը։ Կամ մենք ենթարկվում ենք Ադրբեջանի մոտեցմանը և դառնում ենք Ադրբեջանի քաղաքացիներ, կամ մենք ստեղից դուրս ենք գալիս, կամ այստեղ պայքարում ենք, որ փորձում ենք պահպանել մեր յաունքը, ապրել մեր հողի վրա, մեր հայրենիքում, տենց ոչ մեր մեկին գտնում ճիշտ։ Դա շատ կարևոր է, որ ժողովրդի մեջ այս մոտեցումը կա, դա շատ ոգևորիչ է, և նույն ժամանակ մեզանից պահանջում է շատ իրանց հետ ազնիվ և անկեղծներ, և պարտականություն և պատասխանություն, որ մենք վերցրենք մեր ստանձերին որպես ղեկավարներ։ Ռուբեն Վարդանյանը նշել է, որ կառավարությունն օգտագործում է բոլոր գործիքները՝ դիվանագիտական, իրավական, տեղեկատվական, և շարունակում է ամեն ջանք գործադրել ճանապարհը բացելու համար, բայց միաժամանակ նկատել է, որ որպես կառավարություն պարտավոր են պատրաստ լինել բոլոր հնարավոր զարգացումներին։ Պետնախարարը կարևորել է բնակչության շրջանում իրազեկման և բացատրական աշխատանքները, պաշտոնյաների, օպերատիվ շտաբի անդամների հանդիպումներն ու շփումները քաղաքացիների հետ։ Անիավանեսյան, Մերժան Հայրապետյան, օրլրատվական։